Վաճառքը եւ գիտություն է, եւ արվեստ։ Վաճառքը գիտություն է, որովհետեւ վաճառականության հազարամյակների պատմությունը եւ հազարամյակների փորձառությունը բերել է նրան, որ մենք արդեն ունենք վաճառքի ոլորտի համակարգված գիտելիք, եւ եթե ունենք գիտելիք եւ այդ գիտելիքը համակարգված է, ստանդարտացված է, ինքը արդեն դառնում է գիտություն։ Վաճառքը արվեստ է, որովհետեւ յուրաքանչյուր մարդ այդ գիտելիքին տիրապետելուց հետո յուրաքանչյուր իրավիճակում, յուրաքանչյուր պոտենցիալ գնորդի հետ ձևավորում է իր ուրույն վաճառելու մոտեցումը եւ դառնում է արվեստ, այսինքն անհատ վաճառողի ձեռքում ինքը վերածվում է արվեստի։ Ուրեմն ինչքան մարդ աշխարհում կա, պոտենցիալ ինչքան գնորդ կա, այդքան վաճառքային ստրատեգիա ու մոտեցում կա։ Մենք չենք կարող մի ձևով բոլորին վաճառենք։ Յուրաքանչյուր անհատ ունի իրեն վաճառելու գաղտնիքները։ Եվ եթե աշխարհում կա 7 միլիարդ կամ 8 միլիարդ պոտենցիալ հաճախորդ, նշանակում է տեսականորեն կա 7 կամ 8 միլիարդ վաճառելու ձև, վաճառելու ստրատեգիա։ Եվ ստացվում է այդ 7-8 միլիարդը ուրույն առանձնահատուկ վաճառելու նրբություններին տիրապետելու պահանջ է ներկայացնում։ Եվ այդ տեսակետից վաճառքը նաև արվեստ է։ Վաճառքը նաև վաճառքի գիտությանը տիրապետելու եւ մնացած այլ գիտություններին տիրապետելու, հոգեբանության, հաղորդակցման եւ շատ այլ գիտություններին տիրապետելու եւ այդ բոլոր գիտություններից սինթեզ անելու արվեստ է։